Գորաշկ նամենուր ուղերձների շարք, ողջամիտ հավատքի դշնամիները։ Մենք շարունակում ենք ուղերձների շարքը, որը կրում է հավատքը պետք է ողջամիտ լինի վերնագիրը։ Ողջամիտ հավատքը քրիստոնյայի հաղթական ընթացքի գրավականն է։ Հենց այդ պատճառով է, որ մեր հոգիների դշնամին ամեն բան անում է, որպեսզի թմրեցնի մեզ և գողանա մեր ողջամտությունը։ Սիրելի բարեկամ, գիտես արդյոք, որ ողջամիտ հավատքն ունի դշնամիներ։ Դրանք չարի հնարքներն ու ծուղակներն են, որոնց մեջ ընկնելով մարդը կորցնում է ողջամիտ դատելու և ճշմարտությանը հետևելու ունակությունը։ Սթափ և առողջ միտքը մարդուն հետ է պահում վախերից ու կասկածներից։ Սուտը, վախը և կասկածները սատանայի զենքերն են ընդդեմ ողջամիտ հավատքի և առողջ դատողության։ Ողջամիտ հավատքի առաջին դշնամին երկմտությունն է։ Երկմիտ մարդը միշտ երկու մտքի է լինում։ Մի միտքը հավատում է ճշմարտությանը, իսկ երկրորդը կասկածում։ Երկմիտ մարդիկ շատ հաճախ են ասում. «Ես հասկանում եմ և հավատում եմ», բայց եթե հանկարծ այդպես չլինի, երկմիտ մարդու մտքում միշտ կասկածներ կան. «Ես հավատում եմ, որ Աստված սիրում է մարդկանց, բայց իմ պարագայում այդքան էլ վստահ չեմ»։ Երկմտությունը ողջամտության դշնամին է։ Ընթերցենք Հակոբոս առաջին գլխի 6-8 խոսքերը. «Միայն թե թողնա հավատքով խնդրի, առանց երկմտելու, որովհետև երկմտողը նման է ծովի հողմակոց ու տատանվող ալիքին, այդ մարդը թող չկարծի, թե տիրոջից որևէ բան կստանա. Երկմտող մարդն անհաստատ է իր բոլոր ճանապարհներում»։ Մեղքի գայթակղությունը ևս ողջամտության թշնամին է։ Եթե երկմտության պարագայում չարն է կասկածի մտքեր ուղարկում, ապա մեղքի գայթակղության պարագայում մարդն ինքն է իրեն համոզում։ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է ատել մեղքը, արյուն թափելու չափ պատերազմել, չթաքցնել այն, այլ լույսի մեջ բերել և խոստովանել, ոչ թե արդարացնել, այլ դատապարտել մեղքը։ Սակայն մեղքի գայթակղությանը տրված մարդը կորցնում է ողջամտությունը, քանի որ ընկղմվում է ինքնախաբեության մտքերի մեջ։ Նա սկսում է ապրել այս աշխարհի ընդունված չափանիշներով և չի ձգտում ամեն բանից առավել Աստծու կամքը ճանաչելուն և Աստծու կամքին հնազանդվելուն։ Ընթերցենք Ռոմեացի 12-րդ գլխի 2-րդ խոսքը. «Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք Աստծու կամքը, թե որն է բարին, հաճելին ու կատարյալը»։ Ողջամիտ հավատքի 3-րդ դշնամին մոլորեսնող ուսուցումներն են։ Դրանք բավականին լավ են քողարկված և շատերը չեն կարողանում տարբերել աստվածաշնչից շեղված և աստվածաշնչով չհիմնավորվող հոգևոր սնունդը։ Արդյունքում մարդիկ հավատում են ստությունների, մոլորությունների և կորցնում են սթափ մտածելու և ողջամիտ դատելու ունակությունը։ Մոլորեցնող ուսուցումները հմայելու և կախարդելու հատկություն ունեն, քանի որ դրանց հետևում կանգնած են չարի հոգևոր զորությունները, որոնց նպատակը մարդուն մեղքի կյանքի մեջ ներքաշելն է։ Ընթերցենք Գաղատացիս 3-րդ գլխի առաջին 3 խոսքերը. «Ով անմիտ գաղատացիներ, ով հմայեց ձեզ, որոնց աչքերի առջև Հիսուս Քրիստոսը ձեր մեջ խաչված ներկայացվեց»։ Միայն սա եմ ուզում ձեզանից իմանալ, օրենքի գործերով հոգին ընդունեցիք, թե քարոզությանը հավատալով, այդքան անմիտ եք, հոգով սկսեցիք և հիմա մարմնով եք ավարտում»։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, այսօր հատուկ աղոթում եմ քեզ համար, որ դու չընկնես ողջամիտ հավատքի թշնամիների լարած վերոհիշյալ ծուղակների մեջ։ Աղոթում եմ, որպեսզի կարողանաս մերժել կասկածի բոլոր մտքերը և հավատքով առաջ գնալ քո հոգևոր ընթացքի մեջ։ Աղոթում եմ, որ ամուր ու հաստատ մնաս Աստծո խոսքի սկզբունքների մեջ և մերժես մեղքի բոլոր գայթակղություններն ու ինքնախաբեության դրսևորումները։ Նաև աղոթում եմ, որ տարբերես մոլորեսնողների ուսուցումները և Սուրբ Հոգու առաջնորդությամբ ընդունես միայն այն հոգևոր սնունդը, որը բխում է Աստծո խոսքից և հստակ հիմնավորվում է Աստվածաշնչի ճշմարտություններով։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։